Խնկո-Ապոր անվան ազգային մանկական գրադարանի դահլիճը դարձյալ հյուրընկալել է մայրաքաղաքի տարբեր կրթօջախների սաներին, մանկագիրներին ու երաժիշտներին։ Միասին եզրափակում են մանկապատանեկան գրքի եւ երաժշտության շաբաթը։ Գրադարանում այն մեկնարկել էր բոլոր ժամանակների մեծ հեքիաթագրի Անդերսենի ծննդյան 220-ամյակին նվիրված միջոցառմամբ եւ շարունակվել բազմաբնույթ միջոցառումներով, որոնց հասցեատերը ոչ միայն մանուկներն են, այլև նրանց ծնողները եւ բոլոր նրանք, ովքեր կարեւորում են ընթերցանությունը։ Սա հրաշալի ավանդույթ է եւ կարծում եմ մանկական գիրքը դա ոչ միայն երեխեքի համար է, այլև մեծերի համար։ Գիրք կարդալը տանում է մեծ ճանապարհ, մեծ հանգրվան։ Մեկ շաբաթ շարունակ գրադարանում, երևանյան դպրոցներում եւ մշակութային կենտրոններում կազմակերպվել են հանդիպում քննարկումներ գրողների հետ, գրական ընթերցումներ, վիկտորինաներ, թատերական ներկայացումներ, երաժշտական ցերեկույթներ։ Գրադարանում րոպեներ առաջ էր ավարտվել Հրանտ Մաթևոսյանի 90-ամյակին նվիրված կանաչ դաշտ խորագրով միջոցառումը 2025-ը հարուստ է մանկագիրների հոբելյաններով եւ գրադարանն ամբողջ տարին տարատեսակ միջոցառումներով հիշատակելու է սիրելի գրողներին։ Այս տարի լրանում է Ղազարոս Աղայանի 185-ամյակը, Խնկո-Ապոր 155-ամյակը, Սուրեն Մուրադյանի 95-ամյակը, Երվանդ Պետրոսյանի 85-ը, այնտեղ էլի շատ մանկագիրներ ունենք, որոնց հոբելյանը նշել ենք, բոլոր սրահներում նշվել են միջոցառումներում, անպայման հիշվել են։ Եզրափակիչ միջոցառմանը Էդվարդ Միլիտոնյանը գրադարանին նվիրեց Հայաստանի գրողների միության նոր մանկական հրատարակություններն ու իր հեղինակած մանկական գրքերը։ Նաև խոսեց գրքի հետ հարատև բարեկամության եւ գրական հայտնությունների անհրաժեշտության մասին։ Նախաձեռնողները վստահ են, որ մանկապատանեկան գրքի եւ երաժշտության շաբաթը մեծապես նպաստում է գրքի գրականության եւ ընթերցանության տարածմանը։ Շաբաթի հիմնական խորհուրդը երեխաների ընթերցանություն խթանմանն է ուղղված եւ բնականաբար դա օգնում է երեխաներին ավելի ու ավելի կապվել գրադարանի եւ գրքի հետ։ Գրադարանում լիահույս են, որ այս բարի ավանդույթի շնորհիվ լավագույն մանկապատանեկան գրքերը կգտնեն իրենց հասցեատերերին, անխզելի պահելով փոքրիկ ընթերցողի եւ գրքի կապը։ Նոնե Ալեքսանյան, Հովանես Քյոսեյան, լուրեր։